Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմիտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, հարգանքի տուրք Արեմիտյան Հայաստանը զինվորին, Արեմիտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին 13-րդ նիստը, ցեղասպանությունը ու տեղահանությունը խորը վերքեր են թողալ Խաչիկ Հայջանյան, Western Armenia ամսագրին 26-րդ համարադուս եկավ, Համիդյան վարչախումբը ցեղասպանության ժխտման հիմնական թեզերի հիմնադիր, Արմինե Անդայի թռչող տերևների երգը ֆիլմը մրցանակի է արժանացել Բեյրութի կինոփառատոնում, Մայիսի 1-ին Քարինտակ Ջինջեխի օրայիլ է։ 2024 թվականի ապրիլի 30-ին Արեմության Հայաստանը Հանրապետության կառավարական պատվիրակությունը ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանին ու մի շարք պատգամավորներին հետ քեցան 44-օրյա պատերազմում զոհված հերոս Նորայր Սողոմոնյանի տուն-թանգարանը, ստեղ ցուցադրված են Նորայրի կարճ, բայց սիրառատ կյանքում տեղի գտած Միխելա ստեղծագործական նկարներ ու երաժշտական գործիքներ, Յուրան կողմից օգտագործված զինվորական վեշեր ու շորեր, վերհիշեցնում են մեզ սաղիս ապրել հայրենիքում, հայրենիքի կողքին, հայրենիքին հետի։ Արմենակ Աբրահամյանին ու պատվիրակ հիմնական նպատակը իլելա Արեմության Հայաստանը դրոշի ու Արեմության Հայաստանի ցարցախից բերված հողի փոխանցումը, Արեմության Հայաստանը զավակում Մայր Սյուզաննա Վարդանյանին հով մծ ոգևորության պատվավ բարձրացնելու Արեմության Հայաստանը դրոշը ու որպես օրհնված մասունք պահպանելու հողը հայրենիաց։ Փառք ցախ հերոսներին վերփռնալն հավերժի ճամփան։ Մայիսի 1-ին Skype-ի առցանց հարթակով կայացավ Արեմության Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստը։ Նիստին պետմա խոսքով հանդես եկավ Արեմության Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանը, ներկայացնելով ապրիլի 24-ի ու 27-ի հայերի դեմ իրականացված ցեղասպանության ոգեկոչման առողությունների միջոցառումների կազմակերպչական ու ներկայացուցչական հարցերը, որտեղի է ունեցել ազգային ժողովի ու կառավարության հետ համատեղ Արեմության Հայաստանը ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանին Պեչուր Հովանու ներքո։ Օրակարգի հաջող քննարկվող թեման ներկայացրել է պատգամավոր Բենյամին Հովանիսյանը, ով հաշվետու այլ խորհրդանի ներկայացնելով Արեմության Հայաստանը թրքախոսների հանձնաժողովի ժողովի առաջին հանդիպման մանրամասնեն, որտեղ են ունեցել Արեմության Հայաստանը Երևանյան գրասենյակումը։ Ներկայացվել նաև առաջիկա խորհրդանի երկրորդ լիագումար նիստին վերաբերող հարցեր, նիստին վաղթը քննարկվել մի շարք օրակարգային ու ընթացիկ հարցեր։ Ապրիլի 27-ին ծիծեռնակաբեր Թահուշահամալիրին կողքին հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի ոգեկոչման առողությունը իրար։ Արարողությանը մասնակցելի հետի Արեմության Հայաստանը Երևանը եկալ Խաչիկ Հայջանյանը հուվ տատումա Արեմության Հայաստանը խորհրդանի պատգամավորը։ Հայջանյանը յուրան խոսքում նշել ավել ցեղասպանության ու տեղահանությունների հսցրած խորը վերքերը հասան մինչ մեր օրեր ու սպիացալ չն։ Ըստ Հայջանյանի ցեղասպանության հետևանքով առաջացած պատմական անարդարության խնդիրը հունցը սաղազգային խնդիրն է, պահանջում են հետաքնություն ու լուծում քաղաքականությունից դուրս։ Սաղս գիտում ենք վերհնարավոր չի հաղթարել այս կացությունը առանց ցեղասպանության պատմական իրողությունը ճինչելի ու հանրային խճմտանքի դատապարտելի։ Առանց ցեղասպանության վերքը բուժելի ու մեր պատմական պարտավորությունը ստանձնելի երկարաժամկետ ու համապարփակ պայքար սկսելուց մենք պիտի գիտակցենք վեր ցեղասպանվածի մտածելակերպի ազդեցությունը մենք բարդմունք հասարակության ուսերին։ Արեմության Հայաստան ապրող պատգամավորը ներկաններին հիշեցրել է անպատժելիությունը ծնում է հանցագործություն։ Քանի դեռ իրականացված է ցեղասպան հանցագործությունների հետ պատշաճ արճակատում ու պատասխանատվության ընդունում չկա, մենք կարող չենք հույս ունենանք վերկայինք ինինք դեմոկրատներ ու կերտինք տարածաշրջանի ժողովուրդների, ազգերի կրոնների ու տարբեր մշակույթների հետ ընդհանուր ապագան։ Այս ցավերը մեր սաղիս ցավերն են։ Western Armenia ամսագրի 26-րդ համարնադույս եկավ։ Թեզը համարը լրիվ նվիրված է հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերին։ Արմենոցիտ բաժնումը կարիք ցանոթանակ հայերի դեմ իրականացված ցեղասպանության ժամանակագրությանը։ Ամսագրի շապիկին Արմին Վեգների լուսանկարած նկարն է։ Առաջին համաշխարհային պատերազմի տարիներին գերմանացի զինծառայողների թվում այլալ 37-ամյա բուժաշխատող Արմին Վեգները, հով ճակատագրի բերումով հայտնվել է Բերլին, Բաղդադ երկաթուղունքից գործող ճամփաներից մինումը, վերը հետագայում տարալա հայերի կոտորածների վայրերան մինը։ Բացի բուժծառայությունից ինքը զբաղվել է լուսանկարչական գործունեությամբ, վերը իրան դարձրել է պատմական վկայ հյուր առաքելությունը ելել հետագա սերունդների հետ պահպանել ոճրագործության փաստերը։ Ինք հյուրանամակներում մանրամասները ներկայացրել թուրք զինվորների վայրագությունն են։ Ինքը զարմացած ալյար վերտեղահանության ու զանգվածային ճարտերին անհաղորդակիցն մնամ մեծ դերություն են։ Վեգները պեցնամակավ դիմալա նաև ԱՄՆ նախագահ Վուդրո Վիլսոնին, պատմելավ ու ներկայացնելավ փաստեր հայ ժողովրդի տեղահանության խոշտանգումների ու զանգվածային բնաճճման մասին։ Հյուրանամակում ինքն նշմավ էր հայ ժողովրդը ենթարկվում է այնպիսի դժանության, որ աշխարհում ոչ մի ազգ տեսալ չի։ Վեգներին լուսանկարչական գաղտնի գործունեության հետ 1933 թվականին վտարալն օկուպացված Արեմության Հայաստանը։ Հյուրան Աջյունը 1996 թվականին տեղափոխվել է Հայաստան։ Թուրքիա ժխտողական քաղաքականություն սկիզբ առել Հալամ Աբդուլ Համիդ երկրորդին կառավարման վախտը։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը ըստ էության սկսվել է Վեշթայի թուրքերի օրոք, այլ շատ ավելի վաղ Աբդուլ Համիդ երկրորդի գահակալության տարիներին։ Բռնության մեթոդն են ոճագործությունների համակարգված օբուզախնդրորեն մշակված բնույթը ու առանձնակի դաժանությունն են տարբեր վաճն ավելի ուշ իրագործված ու իրական եզրույթով ցեղասպանություն որակված դեպքերը։
Ավելին, ցեղասպանության ուրաց մանակունքներ պիտի փնտրին հենց այս ժամանակաշրջանում։ Հիմնական թեզերը վերսկզբնավոր անօնլայնային կիրառվալն է ժամանակաշրջան հետագայում կրկնօրինակվալան, վերամշակվալ, կատարելագործվալ ու համապատասխանեցվալ հաջորդող ժամանակաշրջանի պայմաններին։ Հետագայում փոփոխվալն ձևակերպումներն, սահմանումներն, արտահայտամիջոցներն, հռետորաբանության պաթոսը, բայց բովանդակությունը հիմնական պահպանվալա։ Ժողովրդական թեզերը ամենը մշտապես իլալա բռնությունների կոտորածների ու զանգվածային սպանությունների մեջ զոհերի մեղադրելը։ Հարկ անշել, վեր շատ հաճախ ժողովրդական թեզերը միահույս վալան։ Այսպես օրինակ Աբդուլհամիդ II-ի կողմից Գյումուշ, Հանե, Կարինում, Բաղեշում ու Վան նահանգներում հայերի կոտորածներն հետաքնող հանձնաժողովի նախագահ նշանակված Սադեդին Փաշան հայերին ուղղված հյուրանոգերձումը ասում է հետևյալը. «Դուք սխալ ուղավը քինամ, ձեզ սպասող մահվան վտանգավ, ես որպես Օսմանյան պետության ներկայացուցիչ եմ տեղեկացնում. Հրաժարվեք, մի շեղվեք այն ուղուց, վերին հետևալք վերջին 4 դարերի ընթացքում. Հրաժեշտ մի տվեք հավատարմությանը, դուք զղջալու ուք դրա հետի, ով հաստից հետո զղջումն են անօգուտն, այն ինչ դուք ցանկանում ուք հույս ունիք ստանաք հաջողության ամենաչնչին հնարավորությունը օնևեջ, որովհետև այն համապատասխանում չի եվրոպական քաղաքական հավասարակշռությանը»։ Ռեժիսոր Արմինե Անդայի «Թռչող տերևների» երկը կարճամետրաժ անիմացիոն կինո է, ամենալավ կարճաժամկետ անիմացիա մրցանակին է արժանացել Բերյութա կնանոց միջազգային կինոփառատոնումը։ «Թռչող տերևների» երկը հայ-իրանական առաջին անիմացիոն կինոն է, Տահոշկի ֆիլմ ու իրանական Հուրա ստուդիոս ընկերությունների համատեղ արտադրությունը։ Սցենարի հեղինակներն են Արմինե Անդան ու ուկրաինահայ հայտնի ռեժիսոր Ռոման Բալայանը։ Կինոյի կոմպոզիտորն է Միքայել Ոսկանյանը, բեմադրող նկարիչը Աննա Հակոբյանը, դերերում Արմինե Անդա ու Գագիկ Ղազարն են։ Ֆիլմի ստեղծման աջակցան նաև Օբերտոն ու Բաղի Art Video հայկական ընկերությունն է։ Սաղ տոները հետաքրքիր յուրովի ու շատ տարբեր ձևերավ նշում։ Մայիսի 1-ը քարին տակ շենումը տոնվում է շատ յուրօրինակ ձևով։ Շենումը տոնը անվանում են ջինջեխի օր, այսինքն ճոճանակի օր։ Այդ օրը շենի խոխորքը ու երիտասարդներն ինչու՞ չեն նաև մեծերը հավաքվում են կաղնու բաղում, ծառերից կապում հաստ, պնդ պարանը ու ճոճվում են։ Ճոճվելուց բացի խաղեր կա։ Կաղնու փայտա պիտի կային ճոճվողի վների նիկյան։ Ճոճվելուց խաղալուց հետո հովակվում են ու փորձարկում են գետին ջուրը։ Սաղ հյուրանց տներից ուտելիքն բերում, հուֆին չկարում է, միասին սեղան ընդնում ու հյուրներ քեֆն անում։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետի, պնդկացիք։